Բարև ձեզ։ Եկեք ուրեմն լուծենք այս խնդիրը։ Սա պահանջում է, որ ուրեմն մենք ստեղծենք մի հատ ֆունկցիա get function, getPersonWithMostFriendsByName, որը ուրեմն կընդունի մի զանգված եւ մի անուն, friend name, ես մի քիչ լայնացնեմ։ Okay, ու եւ նպատակը ինչա, որ ուրեմն people-ը դա օբյեկտների զանգված է, այսինքն զանգված, որի մեջ կան օբյեկտներ, ամեն օբյեկտի մեջ կա ուրեմն անուն եւ ինչ որ ընկերների զանգված, եւ նպատակը այն է, որ մենք ուրեմն գտնենք այն օբյեկտը, ում ընկերների քանակը ամենաշատ է, ում անունը համընկվում է այս անունին, եւ հետո ուրեմն վերադասնենք այդ օբյեկտի անունը։ Okay, այսինքն եթե օրինակ տարվել մեզ Susan, մենք կտեսնենք, որ John ճանաչում է ուրեմն երկու հատ Susan-ներին, Lisa ճանաչում է մեկ հատ Susan-ին եւ Mike-ը 1 2 3 հատ Susan-ներին, այսինքն մենք պետք է Mike-ը գիտի ամենաշատ քանակով ընկերներ կամ ունի ամենաշատ քանակով ընկերներ ու մաննա Susan-ին, հետեւաբար մենք պետք է վերադասնենք հենց Mike-ին, բայց ոչ թե object-ը, այլ հենց իր անունը, Mike, չէ՞։ Okay, ինչպես դա կարելի անել։ Դե նախ եւ առաջ եկեք սենց անենք։ Եկեք ամեն մարդու համար ուղղակի հաշվարկենք քանակը, թե քանի հատ ընկեր ունի ում անունը սա են։ Okay։ Ուրեմն որպեսի եթե մենք դա հաշվարկենք, դեմ այդ ինֆորմացիան պետք է միտեղ պահենք, չէ՞։ Ես առաջարկում եմ մենք ունենանք մի հատ երկրորդ զանգված, որի մեջ ընդհանրը կլինեն օբյեկտներ, որի մեջ ընդհանրը կա երկու արժեք՝ անունը, որևէ մարդու, եւ այն քանակը ընկերների, ում անունը էս տրված անունն է։ Այսինքն մենք պետք է այս օբյեկտներից, այս զանգվածի օբյեկտներից ստանանք մի հատ ուրիշ զանգված օբյեկտների, որի ամեն օբյեկտի մեջ ընդհանրը կա երկու ինֆորմացիա՝ անունը այդ մարդու եւ քանակը իր ընկերների, որոնք անունը էս friend name-ին են հավասար։ Դե ինչպես դա կարող ենք անենք։ Կարող ենք map անենք։ Կարող ենք անենք people.map, որին տրվում է մի հատ function, եւ ուրեմն սա վերցնում է որևէ մի այսպես մի հատ object, չէ՞։ Դե եկեք կոչենք person obj, եւ ուրեմն մենք վերադարձնում ենք մի հատ նոր object, որի մեջ կա երկու արժեք՝ անունը այդ մարդու, person obj.name, և քանակը իր ընկերների ու անունը էս տրված անունն են, այսինքն count թող լինի ուրեմն person obj.friends.filter, հետո կանենք .length այդ զանգվածի եկարությունը, իսկ ստեղ ուրեմն ապացենք տալիս լոգիկան, որը ֆիլտրացնի, այսինքն ստա friend friend obj, հիմա վերադարձնում ենք այն ժամանակ, երբ որ friend obj.name-ը հավասար է տրված friend name-ին։ Եկեք ուշադիր նայենք այս մի րոպե, let filtered people, people, ահա, ուրեմն ինչ է կատարվում ստեղ, եկեք նորից ուշադիր նայենք, ուրեմն այս զանգվածը, people զանգվածը, ունի այս տիպի օբյեկտներ, որի մեջ կա լիքը խառը ինֆորմացիա, հա, Joe, իրա բոլոր ընկերները եւ այլն եւ այլն, բայց մենք ուզում ենք դա վերացնենք մի հատ նոր զանգվածին, որի ամեն անդամը մի հատ օբյեկտ է, որը ընդհանրապես ունի երկու ինֆորմացիա՝ անունը այդ մարդու եւ քանակը իր ընկերների, ում անունը էս տրված անունի համաձայնը, հա, դա էս կոդը դա կանի։ Հիմա եկեք դիբագերով նայենք, որպեսզի համոզվենք, որ մեր կոդը ճիշտ է աշխատում, այնպես որ եկեք սա ուրեմն աշխատացնենք, ուրեմն այսպես, ստեղ ուրեմն դիբագեր կդնենք, ահա, աշխատացնենք։ Ահա, հիմա նայեք, people-ը մի զանգված է, որի մեջ կա ուրեմն անուն եւ բոլոր իրանց ընկերների, չէ՞։ Մենք դրանից ստանում ենք map ենք անում, եւ ստանում ենք մի հատ ուրիշ զանգված, որի մեջ կա object-ներ, որի մեջ կա ընդհանրապես անուն եւ քանակը ընկերների, ում անունը նույնն է, ինչպես որ էս տրված անունը, էս պահին Susan, okay, այսինքն ինչ է ստացվում, որ John ունի ճանաչում է երկու, ունի երկու ընկեր ու անունը Susan-ն, Lisa ունի երկու մեկ ընկերներություն ու անունը Susan-ն, եւ Mike-ը ունի 3 հատ ընկեր ու անունը Susan-ն, okay, հիմա ինչ է պետք անել, հիմա պետք է ընդհանրը գտնել այն օբյեկտը, որը որ ունի ամենամեծ, ամենաշատ count արժեքը, եւ իր համապատասխան անունը վերադարձնել ֆունկցիայից,
Այդքան բան։ Այսինքն մենք պետք է գտնենք, այսինքն այսպես ասած max արժեքը, հա, ամենամեծ արժեքը։ Okay, այդքան բան։ Ինչպես կարելի է max-ը գտնել։ Նու մի վարիանտը, տարբեր մոտեցումներ կան, մենք կարող ենք reduce անենք։ Դե reduce-ը ինչա, երբ որ մենք շատ քանակից ուզում ենք ստանանք մի քանակ, իսկ max-ը հենց դա է, չէ՞, maximum-ը, ամենաշատը, որ մենք շատ տարբեր քանակներ արժեքներից ուզում ենք ստանանք մի հատ ամենամեծ։ Այսինքն reduce, քչացնել։ Նենց որ եկեք ուրեմն այս filtered people-ին, ֆիլտրացած մարդկանց reduce անենք, որը ինչպես հիշում եք reduce-ը վերցնում է մի հատ function եւ aggregator-ի առաջին արժեքը թող լինի undefined։ Ինքը ուրեմն կվերցնի aggregator եւ հիմիկվա այդ object-ը։ Ուրեմն հիշեք, որ այս object-ը հետեւյալ տեսքի է, ինքը իր մեջ ունի name եւ count։ Չէ, ամեն օբյեկտը ունի name եւ count։ Հիմա առաջին անգամ, երբ որ այս ֆունկցիան կանչվի, քանի որ մենք ստեղ դրել ենք undefined aggregator-ը, կլինի undefined։ Նա ծրու առաջին անգամ, եթե aggregator-ը իրոք undefined է, եկեք վերադարձնենք որպես aggregator հենց օբյեկտին։ Միտքը ինչու՞ է, որ մենք եթե ունենք մի զանգված, որի մեջ կան օբյեկտներ, ու մենք ուզում ենք համատեր իրար հետ, եկեք առաջինին ընտրենք, հետո հաջորդ լուպի ժամանակ համապատենք երկրորդը առաջինի հետ եւ վերցնենք ամենամեծը։ Հետո հաջորդ լուպի հետ, լուպի մեջ այդ արժեքը կհամապատենք այս արժեքի հետ, հետո կվերցնենք ամենամեծը։ Հետո հաջորդը ամենամեծը, հաջորդը ամենամեծը, ու սենց ամենամեծը ընտրելով անընդհատ վերջում կստանանք ամենամեծը, այսինքն maximum-ը, ամենամեծ արժեքը։ Նենց որ եկեք, օքեյ, եթե առաջին անգամը չի, այսինքն aggregator undefined չի, մենք պետք է ստուգենք ուրեմն object-ի count-ը, if obj.count ավելի մեծ է քան aggregator-ի count-ը։ Եթե այո, ուրեմն return ենք անում obj.obj, ներուսում։ Հենց object-ին։ Մի նոպա, սենց անեմ։ Եթե ուրեմն մնացած բոլոր դեպքում վերադարձում ենք հենց aggregator-ին։ Այսինքն եթե aggregator-ը ավելի մեծ է կամ գոնե հավասար այն մյուսին, այսինքն aggregator-ի count parameter-ը, count բանալի արժեքը ավելի մեծ է քան հավասար եղած օբյեկտից, ուղղակի aggregator-ն եք վերցնում, օքեյ։ Ու այդքան բան, ուսակ ուրեմն կվերադարձնի ամենամեծ օբյեկտը, that's for const max։ Բայց հիշեք, որ մենք պետք է վերադասենք ոչ թե օբյեկտը, այլ անունը, այնպես որ վերադասնում ենք max.name։ Alert անենք արդյունքը, մի րոպե, որպեսզի տեսնենք էկրանի վրա մեր պատասխանը, ահա։ Եվ run անենք։ Տեսնենք mic։ Աշխատում է։ Okay, հիմա եկեք մի քիչ ավելի մի հատ էլ ուրեմն ուսումնասիրենք այս կոդը, որպեսզի հասկանանք ինչ է կատարվում։ Ուրեմն, այս people-ը ունի մի զանգված է, որը ունի այս տիպի օբյեկտներ, հա, ամեն մեկի մեջ կա ուրեմն name ու friends, friends-ը զանգված է, որի մեջ տարբեր ընկերներ կան, հա, տարբեր անուններով եւ այլն։ Մեր նպատակը ուրեմն ստեղծել մի հատ նոր զանգված, որի օբյեկտները ընդհանրապես ունեն name, այդ մարդու անունը, եւ count, որը ուղղակի քանակն է այն ընկերների, ում անունը այս տրված անունից են։ Okay, դա կմտնի ստեղ։ Դա ոնց որ նախ եւ առաջ միած ենք պատրաստում ենք այդ ինֆորմացիան։ Այդ ինֆորմացիան, որ ունենք, ընդհանրապես այդ ինֆորմացիայից ամենամեծ արժեքը, այն օբյեկտը, ում count-ը ամենամեծն է, պետք է գտնել։ Դա անում ենք reduce-ով, այսպես, օքեյ։ Եվ հետո այդ ամենամեծ օբյեկտը, որ ունենք, որի մեջ կա name եւ count, մենք վերցնում ենք name-ը եւ վերադարձնում ենք։ Այդքան բան, օքեյ։ Եվ ահա մեր կոդը աշխատում է։ Իսկ եթե օրինակ Susan չէ, այլ Jane, տեսնենք ով ունի ամենաշատ քանակով ընկերներ, ում անունը Jane-ն։ Եկեք աշխատացնենք Joe, ճիշտ է։ Դե հա, իրականում John միակն է, որ հա, չէ, John եւ Lisa, իրականում երկուսն էլ ուղիղ մի հատ ընկեր ունեն, ում անունը Jane-ն, ու մենք ուղղակի ընտրեցինք իրանցից մեկը։ Okay, խնդիր չկա։ Ուրիշ ինչ կա ստեղ։ Իս Միլա, եկեք Միլայով փորձենք։ Միլա։ Պոպոպոպ։ Միլա։ Աշխատացնենք, ստանում ենք Liz, ինչի՞, որտեղ իրականում Liz-ը միակն է, ով որ ընկերա Միլայի հետ։ Այդքան բան, հույսով եմ այս կոդը պարզ էր, կարաչակեմ դիբագերով ուղղակի իրանով քայլել եւ ուսումնասիրել, եւ հույսով եմ պարզ կլինի։ Շուտով կհանդիպենք։ Մերսի։